Երևանի ու մարզերի մոտ 70 դպրոցների տնօրեններն անհանգիստ են, նրանցից միայն մեկը հաղթական պատվոգիրն իր հետ կտանի։ Իմ դպրոց կայքի առցանց մրցույթում հաղթողը Երևանի Տոլստոյի անվան հիմնական դպրոցն է։ Տոլստոյցիները մոտ 300 000 առաջադրանք են գերազանց կատարել։ Հաղթանակը չէր նպատակը, թեպետ ամեն բանի մեջ, երբ որ ինչ-որ մի բան նախաձեռնում ես, լավագույնը դառնալու ճանապարհին ջանքերդ են։ Հաղթանակը դպրոցում անակնկալ չէ, տնօրենը պատմում է նախորդ տարվա այս օրերից ուսուցչական կազմը քրտնաջան աշխատել է առաջին հերթին աշակերտների լավ գիտելիքների համար։ Տրտնջալու, թնգթնգալու, ինչ-որ մի դում էլ չեն ունեցել, աշխատել են ամբողջովին, սիրով և ամենակարևոր ձեռքբերումը երեխաների գիտելիքներն են։ Հանրապետական առարկայական օլիմպիադաներից իմ դպրոցի մաթեմատիկայի մրցույթը խիստ տարբերվում է։ Այստեղ մասնակիցը ոչ միայն դասարանի բարձր առաջադիմություն ունեցող աշակերտն է, այլ ամբողջ դասարանը։ Մրցույթի նպատակն է խրախուսել մի փոքր հետ մնացած, մի փոքր բարդություններ ունեցող աշակերտներին, նոր մեթոդների օգնությամբ հետ ներգրավել իրենց ուսումնական գործընթաց։ Իմ դպրոց կայքի տնօրենը պնդում է հիմա տեղեկատվական տեխնոլոգիաների կիրառումը դասաпроцеսում անհրաժեշտություն է։ Իր կայքում մեծ թվով առաջադրանքներ ու վարժանքներ կան աշակերտների համար։ Ուսուցիչն էլ ժամանակ է տնտեսում եւ ավելի շատ պարզապես շփվում իր աշակերտների հետ։ Ծրագիրը ավտոմատ ստուգում է բոլոր երեխաների արդյունքները եւ տրամադրում ուսուցչին լիարժեք հաշվետվություն, ուսուցչին մնում է միայն հետազոտություն անել եւ հետեւություններ։ Իմ դպրոց կայքի երրորդ մրցույթն էր, հաջորդն արդեն նախապատրաստում են։ Հաղթող Տոլստոյի դպրոցում պատրաստ են նոր մրցույթների։ Մի կանոն ունեն, հաղթել սովորում են դպրոցից։ Ալբերտ Սերոբյան, Առաքել Օհանյան, Արմեն Ապրեսյան, Հայլուր։